Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ։ Մենք ամեն օր Հայաստանի Հանրապետությունում քաղցկեղից ունենում ենք 15 մահ։ 15 մարդ ամեն օր, միջինում մի օր 14, մի օր 16, 15 մարդ ամեն օր մահանում են քաղցկեղից։ Իդեպ, այս մահերի մեջ զգալի քանակ են կազմում այն հիվանդները, ում մոտ կարելի էր քաղցկեղը կանխարգելել, եթե Հայաստանում լինեին քաղցկեղի կանխարգելման պրոֆիլակտիկ, պարտադիր, համատարած, գուցե պետական ծրագրեր։ Եթե այդ ծրագրերը Հայաստանում լինեին, մենք կունենայինք քաղցկեղից առաջացած մահերի շատ ավելի քիչ քանակ։ Սա ես հատուկ ընդգծում եմ, որովհետև կորոնավիրուսային մահերի և կորոնավիրուսային հիվանդության մասին խոսելուց չի կարելի մոռանալ, որ աշխարհում կան շատ ու շատ այլ հիվանդներ։ Եվ այդ շատ ու շատ հիվանդությունները շատ ավելի մահացու են, շատ ավելի վտանգավոր են, քան կորոնավիրուսային հիվանդությունն ու կորոնավիրուսային մահերը։ Եվ եթե կորոնավիրուսային հիվանդությունը մեկ ուրիշ հիվանդության հետ միասին է դառնում մահվան պատճառ, դեպքերի բացարձակ մեծամասնությունում, ապա շատ ու շատ հիվանդություններ առանց որևիցե լրացուցիչ ազդակի դառնում են մահվան պատճառ։ Եվ դրանցից հատկապես քաղցկեղն է, որից Հայաստանում ամեն օր մահանում են 15 հոգի։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղցկեղից մահացել է 15 հոգի։ Այդ պացիենտները ամիսներով և տարիներով տառապել են։ Ամիսներով և տարիներով նրանք միլիոնավոր դրամներ են ծախսել իրենց ցավերը մեղմացնելու, իրենց հիվանդության ընթացքը դանդաղեցնելու համար։ Եվ նրանք առանձին վերցրած գուցե չհասնեին այս աստիճան մեծ պրոբլեմի, իսկ ավելի շուտ ամենայն հավանականությամբ չէին հասնի, եթե հանրապետությունում լիներ կանխարգելման ծրագրեր։ Եթե հանրապետությունում միջին վիճակագրականը չլիներ այնպիսի, որ դեպքերի կեսից ավելին ախտորոշվում են 3-4 ստադիայում։ Ահա եթե այս ամեն ինչը ժամանակին և ճիշտ արված լիներ, ինչպես հիմա չափից ավել և ավելորդ արվում է կորոնավիրուսի հետ կապված, այ մենք իրոք կունենայինք մահվան դեպքերի նվազում։ Եվ եթե կորոնավիրուսային հիվանդությունը այս տարի կա, բայց մյուս տարի չի լինելու, քաղցկեղը կա և այս տարի, և լինելու է առաջիկա տասնամյակներում, և եղել է նախորդ տասնամյակներում։ Եվ եթե կորոնավիրուսային հիվանդության բուժումը որպես այդպիսին գոյություն չունի, ապա քաղցկեղը ունի շատ լավ բուժում, եթե դա կարողանում ենք ժամանակին հայտնաբերել և ժամանակին ուրեմն բուժման ենթարկել։ Այս ամեն ինչի համար ես ոչ ոքին չեմ մեղադրում ու պատասխանատվության չեմ կանչում, բայց ես ուզում եմ, որ սա որպես իրականություն մենք հասկանանք և որպես պետություն մենք հասկանանք։ Այսօր Հայաստանը կորոնավիրուսային հիվանդություն ունեցող բազմաթիվ անձանց առօգ-փառօգ պահում է հյուրանոցներում, պահում է հիվանդանոցներում, ծախսում է պետական բյուջեից կամ ինչ-որ ֆոնդերից գումարներ, երբ միևնույն ժամանակ բազմաթիվ մարդիկ հոսանքի, գազի փող չունեն, որ վճարեն, ու իրանց տանը անջատվում է հոսանքն ու գազը։ Սա դեռ առաջին, այսպես ասած, նշաններն են, այն մեծ ճգնաժամի, որը արհավիրքի ձևով կարա կոտրվի մեր պետության և մեր պետությունում ապրող հիվանդների, կարիքավորների, չքավորների, ռիսկային սոցիալական խմբերի գլխին։ Ավելին, այդ խմբերը, սոցիալական հատուկ խմբերը, կարող են շատ ավելի ընդլայնվել, որովհետև լիքը մարդիկ, որոնք այսօր միգուցե աղքատության մեջ չեն, վաղը հայտնվեն աղքատության մեջ, էլի ճգնաժամի հետևանքով, որը այսպես թե այնպես հասունանում է թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում։ Հետևաբար մեր մեծ պրոբլեմը նաև մնացած շատ ու շատ մեր հիվանդներն են, որոնց հետ կապված մենք այսօր 100% անուշադրության մեջ ենք և թիրախավորվում է միայն կորոնավիրուսային հիվանդները։
պետությունը վերջապես որոշեց դուրս գալ ոչինչ չտվող այս սահմանափակումներից կամ շատ քիչ բան տվող այս սահմանափակումներից։ Դա լավ է, բայց դա բերելու է հիվանդության կամ վիրուսակրության, ճիշտ է ասել, վիրուսակրության դեպքերի մեծացման։ Եվ դա ցավոք սրտի բերելու է նաև մահերի մեծացման։ Բայց ուշադրություն, այնպես չի, որ առաջիկա 1 ամսում գրանցվող դեպքերը հիվանդության եւ մահերի չէին լինելու ընդհանրապես, եթե մենք տնտեսական կոլապսի տանում ենք, պետությունը տանում ենք տնտեսական կոլապսի։ Պարզապես չեն լինելու այդ մահերը 1 ամսում, լինելու են 3 ամսում, բայց այդ մահերը լինելու են, եւ այդ հիվանդները լինելու են, եւ այդ թիվը հնարավոր է կրճատել։ Գիտեք ինչպես։ Երբ որ կորոնավիրուսային այս խառնաշփոթը նոր էր սկսում, ես հանդես կգամ, եկա մի կիսա հումորային ստատուսով, որում ասում էի, որ Հայաստանում այդքան ծեր տարեց չկա եւ Հայաստանում այդքան քրոնիկ հիվանդ չի մնացել, որովհետեւ վիճակը մեր մոտ շատ ավելի ծանր է։ Այդքան երկար չեն ապրում եւ այդ առումով այո Հայաստանը Իտալիայի, Իսպանիայի Հայաստանում այդ առումով դեմոգրաֆիական վիճակն այնպիսին է, որ այո, մեր մոտ հիվանդությունը ի սկզբանե ավելի թեթև ընթանալու եւ համաճարակը ավելի պակաս վտանգավորության լինելու նախադրյալներ ունի։ Բայց մենք, ինչու, որովհետեւ մեր մոտ 80-90 տարեկանները այնքան շատ չեն, որքան Ֆրանսիայում։ Բայց մենք կարող ենք ել ավելի կրճատել ռիսկերը, եթե երիտասարդները տարեցներից հնարավորինս հեռու մնան։ Ես չեմ ուզում լսեմ, որ մենք մի սենյակում ենք ապրում ՏՌՖ-ս, մի սենյակում ես ապրում, ուրեմն գիշերը գնա տուն ու մտի տեղաշոր պարկի քնելու, տատիդ, պապիդ հետ մի շփվի։ Ես չեմ ուզում լսեմ, որ մեր ժողովուրդը անպարտաճանաչա, ուրեմն թող ամեն մեկը իր հոր-մոր գլուխն ուտի ու դրանում չմեղադրի ընդհանրապես բոլորին կամ, չգիտեմ, կառավարիչներին կամ բժիշկներին։ Եթե դու չես կարող քո հոր, մոր, պապի, տատի կյանքի համար, առողջության համար քեզ կազմակերպես, ընկեր ջան, ուրեմն դու մի պահանջի, որ ամբողջ պետությունը պիտի անջատվի, լրիվ տնտեսությունները պիտի մարեն, մարդկանց հոսանքն ու գազը պիտի անջատեն, ինչա դու չես կարող քեզի զսպես, չես կարող քո տատին մի ամիս չպաչես։ Այդ դեպքում ընկեր Սամվել Ռաֆու Սամվելը չէ, համ հորը սպանեց, համ մորը սպանեց։ Եթե դու չես կարող քո հորն ու մորը չսպանես, ընկեր ջան, դու ոչ մոքին մի մեղադրի։ Սրանով ես հատուկ զգուշացնում եմ բոլորին, ժողովուրդ ջան, ձեր քրոնիկական հիվանդներից հեռու մնացեք։ Ձեր քրոնիկական հիվանդներին ասեք, որ սթրվեն տունը։ Եթե մարդը չի կարող ինքը սթրվի տունը, անպայման պետք է գնա նստի բիսեդքում դոմինո խաղա իր նման տարեցների ու հիվանդների հետ, այդ դեպքում ինչի եք դուք ջահել աշխատող մարդուն, ով երեխա ունի պահելու, ով թոշակառու ունի պահելու, ով լիքը մարդկանց համար դեղ է առնում ամենօրյա իր աշխատանքով, եք այդ մարդուն ստիպում գնա նստի տունը, գործ չանի, ինչա դուք բիսեդքում պետք է դոմինո խաղաք, հեչ էլ խաղաք։ Իսկ եթե դուք կյանքի գնով ուզում եք դոմինո խաղալ, զար գլորեք, գնացեք գլորեք, ումից ինչ եք պահանջում։ Սա ես հատուկ եմ ասում, որտեղ վաղը սկսելու է ինչ-որ մեղադրանքների ալիք, որ ինչի սենց եղավ, որտեղ այսօր եթե մենք ունենք 2 մահ, վաղը մենք ունենալու ենք 8, 10, 12 միգուցե մահ։ Բայց այսօրվանից ձեզ զգուշացնում ենք, ձեզ զուսպ պահեք։ Ինքնամեկուսացեք քրոնիկական հիվանդներ եւ տարեցներ մեծահասակներ, ինքնամեկուսացեք։ Կամ բոլորով պիտի ինքնամեկուսանան, կամ միայն դուք, որն ավելի գերադասելի։ Գերադասելի է, որ մի մասը չէ, եւ եթե դուք չեք կարող ձեր վրա ազդել, ձեզ կազմակերպել, ուրեմն մի պահանջեք, որ ինչ-որ մեկը ճիպոտով գա բոլորիդ քշի տները։ Սա ինչ վերաբերում է ժողովրդին։ Հիմա ինչ վերաբերում է առողջապահության նախարարության քայլերին 3 այսօր եւ վաղ անելու։ Գիտեք ինչ կա։ Եթե մեկը ավտո քշել չգիտի,
մեքենա վարել չգիտի, ապա որպեսզի նա դուրս գա քաղաք քշելու եւ վթարի չի ենթարկվի, ինչ է անում, ոչ ոքի ցույց չի տալի դուրս գան փողոց։ Ասում է ձեր բոլորը ձեր մեքենաները կայանեք, մենակ ես պիտի փողոցով գնամ գամ։ Խի որտեղ ինքը քշել չգիտի։ Հասկանում եք, կամ ինքը նոր է սկսել քշել սովորել, մեքենա վարել սովորել։ Բայց եթե ինքը փորձառու, խելամիտ, զգոն մեքենա վարող է, լավ կառավարիչ է, ինքը կարա երթևեկության պայմաններում հանգիստ իր մեքենան վարի։ Նույնը վերաբերվում է կորոնավիրուսի դեմ պայքարում մեր կառավարության ջանքերին։ Եթե մեր կառավարությունը այս ղեկը վերցրել է պետության ու ինքը նորմալ վարել գիտի, մասնավորապես կառավարության առողջապահական բլոկը նորմալ վարել գիտի, ուրեմն ինքը այդ նորմալ կվարի նաև մնացած համակարգերի ֆունկցիոնալ չափավոր աշխատանքի պայմաններում։ Բայց եթե ինքնաս բոլորին ասում բոլորդ մի աշխատեք, բոլորդ կանգ առեք, բոլորդ քաշեք աջ, մենակ ես պիտի քշեմ ստեղ, մենակ ես առողջապահության ղեկը վերցրել եմ վարում եմ, կներես ընկեր ջան, ուրեմն ավելի լավ է դու էշով մանարի, մեքենա մի քշի, էշով մանարի, ուխտով մանարի, մի փոճուր հիմնարկ վերկալ ղեկավարի։ Եթե դու չես կարող ղեկավարես մի ամբողջ պետության առողջապահական համակարգ այնպես, որ քո քաղաքացիների լույսն ու գազը չանջատեն։ Եթե քո քաղաքացիները վաղը չեն կարող իրենց սրտային հիվանդությունների, շաքարային դիաբետի, մյուսի համար դեղ առնեն խմեն, ու այսօր արդեն չեն կարող։ Այսօր իմ մոտ պացիենտը գալիս է ու խնդրեմ ունի, ֆինանսական խնդիրներ ունի, թե հետազոտությունների համար, թե դեղերի համար Պրոբլեմ ունի։ Լավ, այդ պրոբլեմը այսօր կլուծենք բոլորիս վիճակի մեջ մտնելով, բա վաղը ինչ ալնելու։ Հա? Այսօր մեկը գնում մյուսից պարտ քանում, բա վաղը ինչ ալնելու։ Այնպես որ հարգելիներս, այդպես չեն անում, որ բոլորդ կանգնեք ես քշել սովորեմ։ 1.5 ամիս քշել եք սովորել, հերիքա։ Հիմա վերցրեք ու երթևեկության պայմաններում քշեք, ոնց էփել եք այս բորշը, այտենց կերեք։ Եվ այս 1.5 ամսում դու կարող էիք ունենալ ձեր ռեզերվները թույլ էին տալի, ունենալ շատ ավելի շատ պացիենտներ եւ ձևավորել շատ ավելի մեծ իմունիզացված բարիեր։ Երկու խոսքով իմունիզացված բարիերի մասին։ Աշխարհում խոսում են կոլեկտիվ իմունիտետի մասին։ Ես չեմ ասում կոլեկտիվ իմունիտետ, ուշադրություն։ Ես իմ բառերը ընտրելուց ընդհանրապես բավականին մտածում եմ ու բավականին իմաստ եմ դնում դրանց մեջ, դրա համար երբեմն նրանք գրեհիկ են հնչում, որովհետև ավելի գրագետ հնարավոր չէր արտահայտել տվյալ գրեհիկ միտքը։ Իսկ գրեհիկ միտքը ես չեմ հորինել, ձեր գործերի մեջ է այդ գրեհիկ միտքը, ձեր անճարության մեջ է այդ գրեհիկությունը։ Ես չեմ դա հորինել։ Հիմա տեսեք, եթե մարդիկ մի հոգի էլ հիվանդանում եւ լավանում է, Են R0 կամ R էֆեկտիվը, այսինքն վիրուսի վերարտադրման տեմպը դրանից փոխվում է։ Մի մարդ 1 միլիոնոց քաղաքում հիվանդացավ, լավացավ, նա արդեն հանդիսանում է ալկոգելին, դիստանցիային, լվացվելուն իր հավելումը պաշտպանիչ գործոն։ Այսինքն ցանկացած հիվանդացած եւ լավացած մարդ իդեպ 80%-ը թեթև են տանում կամ ընդհանրապես սիմպտոմ չեն տալի։ Ահա այդ մարդիկ բոլորը հանդիսանում են վարակի տարածման դեմ գործիք, ուժ, մեխանիզմ։ Ու ի տարբերություն ալկոգելի այդ թիվը օրեցօր աճում է։ Ինչքան աճում է հիվանդացածների թիվը, այնքան աճում է մեր պաշտպանությունը։ Ինչքան շատ մարդ է հիվանդանում, այնքան մենք ավելի շուտ ենք դուրս գալու այս խնդրից։ Այնքան մենք ավելի թեթև կարող ենք ապրել, ավելի տնտեսապես ակտիվ կյանք վարել։ Միևնույնն է, ձեզ առաջիկա մի տարում ոչ ոք չի օգնելու, ոչ ոք չի գալու ձեզ պատվաստի, ոչ ոք ձեզ դեղ չի տալու։ Առաջիկա մի տարում դուք ինքներդ, մենք ինքներս պիտի այս հարցը լուծենք, իսկ մենք այս հարցը կլուծենք պուճուր քայլերով։ Ամեն այդ պուճուր քայլը դա մի հիվանդացած եւ լավացած մարդ է։ Ամեն հիվանդացած եւ լավացած մարդ գանձ է իր իմուն համակարգով, որը հանրության մեջ կդառնա վարակի փոխանցման արգելակ։ Ես օրինակ եմ բերում դոմինոների էֆեկտորի, որ դոմինոները մեկը մյուսին ծալելով գնում են եւ մի դոմինո մեխած կանգնած է, մեխած է։
Այդ մի դոմինոն չի ծալվում։ Ահա այդ դոմինայից այն կողմ այլևս վարակը չի տարածվում։ Սա կոչվում է իմունիզացված բարիեր։ Ես չեմ խոսում կոլեկտիվ իմունիտետի մասին, դա վերջնական հաղթանակն է։ Դա իմունիզացված բարիերի վերջնական բացարձակ արդյունքն է։ Ես խոսում եմ նրա ընթացիկ աշխատանքային արդյունքի մասին, որը մի հոգի էլ բավարար է։ Մարդիկ ասում են, գիտնականները, բժիշկները հաշվարկում են, որ կոլեկտիվ իմունիտետի համար պետք է հանրության այսքան տոկոսը հիվանդանա եւ լավանա։ Իմունիզացված բարիերը մի հոգի էլ կարա ձևավորի արդեն։ Պարզապես մի հոգանոց բարիերը մի էֆեկտիվություն ունի։ 1000 հոգանոց, 20000 հոգանոց բարիերը մեկ այլ էֆեկտիվություն ունի։ Սա էլ երկրորդը, չգիտեմ ով հասկացավ, լավ ով չհասկացավ, չգիտեմ, ավելի մանրամասն այդքան ժամանակ չունեմ բացատրեմ։ Երրորդը, բժշկական աշխարհի բժիշկների ընդհանրապես շնորհալիությունն ու ապաշնորհությունը։ Ստրեսային, լարված, էքստրեմալ պայմաններում նրանց ունակությունը, դրա մասին եմ ուզում խոսամ։ Տեսեք, առողջապահության կազմակերպիչները, գոլեգաներ ջան, խնդրում եմ հանգած ինձ վատաչքով չնայեք ու չկարծեք, թե ես անձնական խնդրում եմ, ես ձեր բոլորի ցավը տանեմ։ Բայց հիմա մենք անձնական հարաբերությունների մեջ չենք։ Հիմա մենք մի ամբողջ պետության առաջ պատասխանատու ենք։ Ես որպես կոպիտ ասած բլոգեր, դուք որպես ղեկին նստած մարդիկ։ Բայց ես այն ճիպոտն եմ ՀՀ քաղաքացու, որը ձեզ պիտի աշխատացնի։ Իսկ դուք առանց ճիպոտի վատ եք աշխատում։ Դա ես չեմ հորինել։ Դեմոկրատիան հենց դա է։ Հանրությունը իր իշխանությունը իրացնում է մի քանի մեթոդով։ Եվ ազատ խոսք մյուս դրածը նրա համար, որպեսզի կարողանանք ստիմուլ եւ մոտիվացիա ապահովել ձեզ լավ աշխատելու համար։ Հիմա ուշադիր։ Ովքեր են դառնում առողջապահության կազմակերպիչ։ Բացի այն, որ ովքեր ամերիկյան համալսարանում հավատարմության երթում է տալիս ժամանակակից մի քանի ոչ այնքան մարդասիրական, ոչ այնքան մարդասիրական, որքան ավելի շատ տեխնիկական ուրեմն աշխարհայացքին, բացի դրանից, որ ամերիկյան համալսարան են բոլորը ավարտում, եթե հարց լինի, թե ինչի եմ ամերիկյան համալսարան ավարտելուն այսպես մի տեսակ նայում, մի օր կպատասխանեմ։ Մասնավորապես նրանց մոտ մարդասիրությունը չի շարժիչ ուժը, այլ բանը, այլ էֆեկտիվությունը, այսինքն ունես այսքան փող, արի այսքան փողով մաքսիմալ արդյունքի հասնենք, բայց եթե ընդ 1, 2, 3 հոգ, այսինքն աղետների բժշկությունից որ խուսափում են, իրանք ընդհանրապես առողջապահությունը վերածում են աղետների բժշկության։ Առողջապահությունը դա աղետների բժշկություն չի։ Այո, լինում է աղետալի իրավիճակներում որոշակի ստիպված պայմաններ, բայց չի կարող հարուստ պետությունը ստիպված պայմանների ռեժիմով աշխատի, ինչպես Իտալիան էր անում։ Ու Իտալիան դրա համար վճարեց։ Դրա համար ինքը վճարեց, եւ որ ինքը խնայում էր, էկոնոմիա էր անում, բիզնես էր սարքի 100%-անոց առողջապահությունը։ Առողջապահությունը իհարկե բիզնես է, բայց ոչ միայն բիզնես։ Առողջապահությունը լիքը ուրիշ բան է, միջև բիզնես լինելը։ Հիմա տեսեք, բժշկական ինստիտուտում 5-րդ կուրսում ովքեր հավես չունի հիվանդ բուժելու, գնում դառնում առողջապահության կազմակերպիչ։ Ցանկացած առողջապահության կազմակերպիչ հրաժարվել է Հիպոկրատի ճանապարհով գնալուց։ Եկեք թարս նստենք, շիտակ խոսանք։ Ով է ուզում եթե հիվանդի քաքը մաքրի, եթե ինֆարկտով հիվանդի, եթե ուռած երիկամային անբավարարությամբ հիվանդի, ով է ուզում այս ամեն ինչի տակ մտնի։ Ովքեր գնում է դառնում է ռեանիմատոլոգ, գաստրոենտերոլոգ, կարդիոլոգ, նևրոպաթոլոգ, բայց ով է գնում առողջապահության կազմակերպիչ դառնում, ով որ չի ուզում այս ամեն ինչը քաշի։ Այսինքն ի սկզբանե առողջապահության կազմակերպիչները սելեկցիային ելնում են մարդիկ, ովքեր գլուխ չունեն, հավես չունեն հիվանդի հետ ծանր պայմաններում աշխատելու։ Մի ուրիշ հարց, ընդհանրապես, ովքեր են բժիշկներին կրթում, դաստիարակում, սարքում բժիշկ։ Դասախոսները, հիմնականում ֆունդամենտը դնում են համալսարանական դասախոսները։ Գոլեգաներ ջան, իմ ուսուցիչներ ջան, ձեր ցավը տանեմ, բայց դուք այն մարդիկ եք, ովքեր դասալքել են բժշկությունը։ Նրանք ասեն, առանձի պետք է ես այդամ հիվանդանոցում հիվանդ բուժեմ, ընկնեմ սրա մունաթի տակ, գիշերը չքնեմ եւ այլն։ Ես գնամ կաշխատեմ դասախոս։ Կամ միգուցե շատ է ուզե, այս կոռումպացված համակարգի մեջ չի ստացվել, վերջը ստիպված գնացել դառնալ դասախոս։ Բոլոր դեպքերում մարդիկ են, ովքեր պրակտիկ բժշկությունից հեռու են։ Ու այս մեր սիրելի դասախոսները 3 տարի շարունակ
ֆունդամենտ են դնում բժիշկների։ Այսինքն դառնում են բժիշկները իրանց հոգով դաստիարակված։ Այսօր ինչքան բժիշկ տենում եք, այդ բոլորը իրանց կրթության առաջի 3 տարին անցել են մարդկանց թրի տակով, ովքեր չէին ուզում դառնալ բժիշկ։ Դա բժշկական համալսարանի առաջի 3 տարիները ապահովող կրթություն ապահովող դասախոսներն են։ Այսինքն այս ամբողջ մթնոլորտը հիվանդ չբուժելու, խուսափելու, հավես չունենալու, բոլորին ասեն ցավդ կանգնեք մի կողմ, մենք մի երկու գործ հազիվ կարողանանք, արմատից է գալի։ Դա թե բժշկական համալսարանի առաջին 3 տարիների ֆունդամենտն է, թե հետագայում առողջապահության կազմակերպիչների մոտիվացիան է այս կյանքում մասնագիտական նեղ ուղղվածություն ընտրելուց։ Հետևաբար այս մարդիկ բնական է, որ նման ճգնաժամային իրավիճակներում պիտի վատ աշխատեն։ Իրանք ճգնաժամային իրավիճակներում, որ արագ կողմնորոշվելու ֆունկցիա, ունակություն ունեն, իրանք կդառնային ինսուլտների հետ կաշխատեին։ Իրանք ինֆարկտի բժիշկ կդառնային, կոպիտ ասած, իրանք չէին դառնա պատվաստումների ու ծխելու դեմ պայքար անող հասարակական կազմակերպության ֆունկցիա իրականացնող պաշտոնյա։ Իրանք գնային նորմալ գործով կզբաղվեին, բայց իրանք դառել են, հասկանում ես, այդպես է ստացվել։ Ու հիմա իրանք որոշում են, թե մենք ոնց պիտի ապրենք, ոնց պիտի աշխատենք, այս ինֆեկցիայի դեմ ոնց պիտի վարվենք։ Կներեք իմ շատ սիրելի կոլեգաներ ջան, մարդիկ հիվանդների հետ աշխատելուց գեպատիտ ու լրջագույն հիվանդություններով են վարակվել։ Մեկը իմացել է։ Մեկը իմացել է։ Մարդիկ կան, որոնք մահացել են հիվանդի սովորական պայմաններում, ոչ արտակարգ իրավիճակում։ Հիվանդից վարակվել, հետո մահացել է, այդպես դեպքեր են եղել։ Մեկը իմացել է, չէ։ Բայց հիմա, որ նույն պրոցեսներն են, մի փոքր ավելի ինտենսիվ, ինչ միշտ եղել է, ֆետիշացվում են, դրվում են որպես անլուծելի արգելք եւ բոլորին ասում են անգործության մատնվեք, ինչը սխալ է։ Պետք է լինել շատ գործունյա։ Այո, պիտի լինեն հիվանդներ, ու մենք պիտի բուժենք հիվանդներին։ Այո, լինելու են մահեր, որովհետև այսպես թե այնպես, եթե չեն լինում մի ամսում, այդ նույն մահերը լինելու են 6 ամսում։ Պարզապես աչքի համար ավելի թեթև է թվում, ասում է դե գիտես ինչ կա, օրը մի մահ է լինում, բայց այսպես թե այնպես, եթե օրը մի մահ լինում, հասկանում ես 365 օր տարվա մեջ, դառնում է 365 մահ։ Իսկ եթե օրը լինում է 10 մահ, ու դա լինում է ընդամենը 30 օրում, հազար ներողություն, ես մի քիչ ծանր թեմա եմ արծարծում, բայց այդպես է, չես կարա խուսափես։ Եկել ես ուզում ես բժշկությունից խոսանք, դե արի բժշկությունից խոսանք։ Մեկ պացիենտս ասում է, բժիշկ ջան, ինչ ես մտածում, կարանք իմանանք, ասում եմ, մտածում եմ ռակ ես թե չէ։ Եթե անկեղծ։ Դե եթե ուզում ես իմանաս ինչ եմ մտածում, արի խոսանք։ Իսկականից խոսանք, բայց մենք սովորաբար չենք խոսում, դա մեր մեջ ենք պահում։ Ես համարյա ոչ մի հիվանդի չեմ ասում, որ իր մոտ քաղցկեղ կա։ Ոնց եմ ասում, ինչ եմ անում, այդ մի քիչ ուրիշ հարցեր է։ Բայց երբեք չես ասում ինչ որ մտածում ես, բայց դուք հարգելի լրագրողներ, քաղաքացիներ, ինժեներներ, ուզում եք իմանաք ռեալ ինչա կատարվում, չէ՞։ Ուզում եք ռեալ խոսանք, ինչ, դե եկեք խոսանք ուրեմն։ Եթե օրը մի հոգի մահանալու է կամ 2 հոգի, դա անում է մինիմում 365 մահ տարեկան։ Մենոնք էլ ասում են մի տարի սա տևելու է, ճիշտ է։ Դե ժողովուրդ ջան, հիմա ինչ ենք անում, ասեք, նստում եք, սկսում ենք տնանք ոնց է այս հիվանդությունը մեզի կոտորում, թե մենք հակահարված ենք կազմակերպում։ Այս ամեն ինչի համար եմ ասում։ Վերջապես մեր կառավարությունը հասկացավ, որ հնարավոր չի հին տեմպերով, հնարավոր չի հին սահմանափակումներով արդյունքի հասնել։ Հնարավոր չի։ Ուրեմն պետք է անցնել հակահարձակման։ Տեսնենք դա ինչքանով մեր մոտ կհաջողվի, դրա համար ես սա վերնագրել եմ պատերազմ COVID-19։ Այդ պատերազմը հարգելի առողջապահության կազմակերպիչներ, այ հիմա իրական բան է դառնալու։ Այն ռոմանտիկան, որը ես 1.5 տարի, 1.5 ամիս ապրեցիք, դա ընդհանրապես ռոմանտիկա էր, որ սաղին փակել էիք տները, բոլոր հիվանդներին դարձրեցիք, համբերի, ասում պլանային է, համբերի, եթե կարաս դիմանաս, դիմանա, դու դիմացի, ինչի պիտի հիվանդը տունը նստած դիմանա, դու դիմացի լարվածությանը, դու վեր կաց ու իրար արի ու արա։ Լիքը առողջապահության կազմակերպիչներ այս ընթացքում հայտարարել են, որ սա պատերազմ, այ պատերազմը հեսա կտենակ որն է, իսկական պատերազմը, ու այդ պատերազմում հարգելիներս, կրկնում եմ, ձեր տատիների, պապիների, ձեր քրոնիկական հիվանդների, դրանք կարող են լինել 30-40 տարեկան մարդիկ, գլխին փորձանք չսարքեք, հեռու մնացեք իրանցից։
Հարգելի տատիներ, պապիներ, քրոնիկական հիվանդություններով անձիկ, այդ թվում 30-40 տարեկան։ Խնդրում եմ, ծայրագույնս հետևեք ինքնամեկուսացման ռեժիմին։ Եթե ոչ, վաղը ոչ ոքի, ոչ հնչում չմեղադրեք։ Պատերազմը այն նոր է լինելու, իսկական պատերազմը։ Ու այս պատերազմը բազմաբաղադրիչ է ընդհանրապես։ Պատերազմը դա միայն արկերը չեն, դա միայն փամփուշտները չեն։ Պատերազմը դա տնտեսական մի հատ մեծ ճգնաժամ է, որը գալիս է այդ ազգի գլխին։ Դա մութ է, դա ցուրտ է, դա անջատած հոսանք է, դա կտրված գազ է, դա լիքը բան է։ Դա սոված երեխեք են, դա առանց դեղ մնացած թոշակառուներ են, դա կյանքի միջին տևողության անկում է, դա լրջագույն բաներ են պատերազմը։ Պատերազմը դա միայն COVID-19 չի։ Պատերազմը համաշխարհային այս տնտեսական ճգնաժամն է, որը մոգոնեցին, հորինեցին, կեղծ թվերով, կեղծ տեմպերով, ապաշնոր կառավարումով, ապաշնոր ուրեմն ղեկավարներով ստացան ու հիմա սա բոլորիս քթերից հանելու են։ Հարգելիներս, եկեք հասկանանք, որ դուրս են գալիս տնտեսական կյանքը փրկելուն, որտեղ տնտեսությունից է կախված մարդկանց կյանքերը։ Չունես տնտեսություն, չունես մարդիկ, չունես դեղ, չունես հաց ուտելու, ոչ մի բան չունես։ Հիմա մենք գնում ենք հնարավորինս մեր տնտեսությունը փրկելու, թեև խելոքները ամիս ու կես մորթեցին ինչքան կարան։ Հիմա տեսնենք արդյունքում ինչ կստացվի։ Եվ հուսամ ախտորոշումները ելի կլինեն արդար, որովհետև համենայն դեպս մերոնք չեսնի աշխատեցին, եթե անկեղծ։ Գոնե ախտորոշությունը ճիշտ է, արեցին կամակատար հանդիսացան որոշ օրենքներ մոգոնելով, հերձումների վրա արգելք դնելով եւ այլն, բայց խիղճները չկորցրեցին, այդքանով լավ է։ Հիմա տեսնենք հաջորդ քայլը ոնց են կանում։ Իսկ հաջորդ քայլը արդեն բոլորիս ուսերին է։ Բոլորիս։ Ու ամեն մեկը պատասխանատվություն է կրելու իր հարազատի առողջական վիճակի համար։ Կրկնում եմ, տարեցներին եւ քրոնիկական հիվանդներին ամեն մեկը պատասխանատու է իր հարազատի առողջական վիճակի համար։ Չասեք, այս ազգը պարտաճանաչ չի, այս ազգը շատ պարտաճանաչ ազգ է, այս ազգը լիքը խնդիրների տակ մտնող ազգ է, այս ազգի նման ազգ շատ քիչ է հանդիպում աշխարհում։ Եղավ։ Հիմա տենանք ոնց է ալնում։ Առաջիկայում ստից պանիկա չսարքեք, հատկապես ընդդիմադիրները, որոնք ընդդիմադիր չեն, ոնց չգիտեմ այդ մարդիկ, ես էի ուզում դառնալ ընդդիմություն, տենց չէ չկարացա դառնալ, հենց ուզում եմ դառնամ ընդդիմություն, մեկը մի հատ նամակ է գրում, մեկը մի հատ դեբոշ է սարքում, մեկը ովքեր այդ հին նկատի չունեմ ընդհանրապես նախորդ իշխանավորներից, նկատի ունեմ նախորդ կեղտն ու ականքությունը արդարացնող, սվաղող անձանցից։ Եթե այսօր հին իշխանավորները գան ասեն մենք էս իշտեղը սխալ ենք երել, գալատ ենք արել, քաք ենք կերել, հիմա էլ տենց բան չենք անի, մեզի խաղացրեք, եթե չեք խաղացնում լավ, գնանք սպասենք մինչև մեր հերթը կգա, բայց տենց չեն անում, անընդհատ ջուր են պղտորում, անընդհատ, չեն թողում ջուրը զուլալվի, տենանք ինչ ենք անում, ինչ որ այա, էդ էլ լինելու է, նրանք էլ առանձնակի մի հատ սուխ վայնասուն են հեսա բարձրացնելու, էդ էլ իմացեք։ Նրանք նստած սպասում են օրը մի օր սայթակի, մի օր այս իշխանությունը մի հատ սխալ բան անի, մի հատ թերություն ցույց տա, որ դա սարքեն հոռոմի տեր։ Պետք չի սարքել։ Մենք սա հասկանում ենք, որն է ստե խնդրեմ, որը խնդրեմ չի։ Հիմա ես ծեր քննադատեցի, կողեցի ցեխը հանեցի, այդտենց քննադատեցի, բայց ես հասկանում եմ, որ իմ կառավարությունն է լավից վատից։ Ես դա հասկանում եմ, ու այս կառավարության հետ ենք մենք հարցերը լուծելու, այսօր էլ վաղն էլ։ Մենք ուրիշ լուծում չունենք։ Ոչ թե ավելի լավը չկա դրա համար, ավելի լավը պետք է լինի կսարքենք, բայց ավելի լավն էլ գա էլ ես վիճակում է հայտնվելու։ Որովհետև էլի եմ ասում, առողջապահության կազմակերպիչները բոլորը նույն ձևի են, 5-րդ կուրսից թողել են պրակտիկ բժշկությունը, որտեղ բոլոր բժիշկները առաջի 3 տարին սովորել են մարդկանց մոտ, ֆունդամենտը նրանց մոտ դրվել է մարդկանց մոտ, ովքեր հրաժարվել են բժշկությունից, գնացել են բժշկական դասախոս են դառել։ Բոլորս էլ այդ ճամփով անցել ենք ու մի քանի եզակիներ, որոնք այս ամբողջ ընթացքի մեջ մնացել են հանդուգն, մնացել են մեծ պատասխանատվության տակ մտնող, մնացել են չվախեցող ստրեսային եւ էքստրեմալ իրավիճակներից շատ քչերը։ Բայց հերիք է, որպեսզի մենք մեր հարցը լուծենք, հարգելիներս։ Լավ եղեք,
20-30 օրվա չեպե է լինելու, ասեմ 20-30 օր, պայթի տրակի 30 օր։ Հունիսի 1-ին պարզ կդառնա լիքը բան ավելի որոշակի կլինի ու հունիսի 1-ին մենք կունենանք ահռելի ուժեղ իմունիզացված բարիեր, ահռելի ուժեղ։ Իմունիզացված բարիերը ի տարբերություն պաշտպանական մնացած գործիքների էքսպոնենցիալ աճի հնարավորություն է մեզ տալիս, այսինքն ոչ թե վարակի, այլ անտիվարակի, իմունիտետի էքսպոնենցիալ աճ է լինելու, օգտագործեմ այդ հիմար բառը, այսինքն եթե վարակը աճում է երկրաչափական պրոգրեսիայով, ապա իմացեք իմունիտետն էլ աճում է երկրաչափական պրոգրեսիայով։ Այ մենք ունենալու ենք այդ իմունիզացված անձանց երկրաչափական պրոգրեսիայով աճ։ Մենք ունենալու ենք երկրաչափական պրոգրեսիայով աճող պաշտպանական համակարգ, որը կոչվում է իմունիզացված բարիեր։ Եվ սա արկա իրավիճակում եղած տվյալների մեջ ոչ թե ուտոպիստական, այլ պրակտիկ իրատեսական գործիքներից լավագույնն է եւ միակը, որը կարա սանձի այս համաճարակը։ Իսկ վերջում նույնիսկ կանգնացնի վերջնականապես լուծի։ Հələ որ սանձելու փուլում ենք։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։